Ողջույն, սիրելի հետևորդներ, դուք գտնվում եք Մաղի Քոշի ալիքում։ Ես այսօր այնքան շատ իրեր եմ գնել, պատվիրել տարբեր սայթերից, ուզում եմ ձեզ հետ կիսվել։ Կարող եմ ասել, որ ամբողջը կարելու վերաբերյալ է, մենք միասին կկարենք, դուք կտեսնեք ամբողջը։ Այս գեղեցիկ գիփյուրի հիմա ձեզ արագ-արագ ցույց կտամ, որ ձեզ շատ չձանձրացնեմ։ Նայեք ինչ գեղությունը։ Նույնի մեկ ուրիշ գույնը, սա կարող է կարել և մանկական վարագույրների, և սավանների, և ծրարների ամեն տեղ։ Սա ինչպես միշտ գիտեք, որ պատվիրում ենք AliExpress-ից կամ մեկ ուրիշ սայթերից, գույնը տեսնում ենք ամբողջությամբ ուրիշ և գալիս է լրիվ ուրիշ գույն։ Այսպես ինչ-որ շատ դեղ մեջը գույներ է, չգիտեմ սա ինչ պետք է անեմ։ Նույնն էլ սա կարող եմ ասել, սա էլ այնքան գեղեցիկ էր, այնքան փիրուզագույն էր, բայց եկել է կանաչ, հիմա էլի փիրուզագույն է երևում, բայց ինքը կանաչ ա ու այսպես մեջը սենց սեռի ինչ-որ բան է կան։ Այս գիփյուրները ես շատ-շատ օգտագործում եմ մանկական դուրս գրման ծրարների համար, շատ գեղեցիկ է, եթե ցանկանում եք, կարող ենք միասին կարել, միայն ինձ գրեք։ Հետո, սա էլ շատ-շատ, ինչքան եմ պատվիրել, սա էլ մանկական վարագույրների համար է նախատեսված, մեկ ուրիշ երանգել, իսկան իրանք պետք է շատ պատվիրեք, որ այդպես ուղարկեն։ Քանի որ ես Եվրոպայում եմ բնակվում, այստեղ չեմ կարողանում գտնել նման գեղեցիկ ոչ գիփյուրներ, ոչինչ չեմ գտնում այստեղ, եթե գտնեմ էլ շատ-շատ թանկ են։ Ձա արդեն մի փոքր օգտագործել եմ այստեղ, կտրել եմ։ Սա էլ շատ գեղեցիկ ծրար է լինում, այսպես եզրերին կարում եք, կկարենք սա ամբողջը միասին կկարենք։ Սա հիմա նորաձև է յուպկաների տակը, այսպես գեղեցիկ սենց տիսմայի նման գիփյուր եք դնում։ Ինչոնք սրանց իմ սիրածները, սրանց վրա այսպես մանր ուլունքներ եմ ամրացնում, ավելի է շքեղ անում։ Այստեղ մեկ երկու ծաղիկներ, թեկուզ և շիֆոնից կարված ու շատ գեղեցիկ կլինի։ Ես սա օգտագործում եմ մանկական անկողինների համար, մեկ օր կկիսվեմ ձեզ հետ, ճիշտ է չեմ ցուցադրի ոնց եմ կարում, բայց ընդհանուր վիդեոկանեմ կտեսնեք։ Սա նվեր են ուղարկել, որ պատվիրում եք, նվերներ էլ է գալիս։ Հայաստանում գիտեմ, որ շատ-շատ ուշ է հասնում, երբ որ պատվիրում եք հենց AliExpress-ից, բայց Եվրոպա 15-20 օր, անգամ 10 օր, մեկ շաբաթ, այդպես շատ արագ հասնում է տեղ։ Եվ նշեմ, որ շատ է գիտեմ, որ պատվերները չեք ստանում, դա հենց պատճառ ունի, որովհետև այնտեղ պետք է տեսնեք, թե քանի հոգի է պատվիրել, գոհ են, դժգոհ են, այդ ամենը շատ-շատ կարևոր է։ Սերի, դա մանկական յուպկաների վրա էլ կարող եք տեղադրել, թե կուզ ներքևում այսպես գիփյուր դնեք, հետո ես այդպես կարել եմ, ճիշտ ասած, հետո սա թե կուզ այսպես կտրատեք կամ ինչ-որ հետաքրքիր ձև տաք և շարունակեք կարել սա։ Այլ եմ պատվիրել եմ AliExpress-ից, ուրեմն սա գրված էր, որ էլեկտրիկ կապույտ է, ինչպես որ սա է, բայց եկել է սիրենովին։ Ես ինչ արեցի, ինչ կաղացա ապացուցել, որ ես սիրենովի չեմ պատվիրի, ես պատվիրել եմ էլեկտրիկ կապույտ, ինձ սիրենովի անհրաժեշտ չի։ Սա էլ
բարձերի եզրերին է շատ գեղեցիկ լինում, թեկուզ երբ որ մանկական խաղալիքներ եմ գործում, այսպես փոքր բանձիկներ կամ ինչ-որ թելի նման, հաստ թելիկներ են։ Եվ սա ամենակարևորը, պատվիրել եմ, ճիշտ ասած չեմ կարողանում այդ բառը արտասանել, լյունևիսկյան երևի, եթե չգիտեք գործել, սա ուլունքներով գործվածք է, որը գործում են ցանցի վրա, կարող եք սա էլ գրել, սա էլ ցույց կտամ, շատ գեղեցիկ գործվածք է լինում, քան նստեք այդպես ասեղով հատ-հատ ուլունքները ամրացնեք ինչ-որ կտորի կամ շիֆոնին, որ ավելի դժվար է։ Սա մանկական շորիկի համար եմ պատվիրել, վերևի կողմը երևի ինչ-որ մի կերպ կտեղադրեմ, դեռ չեմ որոշել, բայց տեսա պատվիրեցի, քանի որ երանգները նույնն էր, շատ քիչ է լինում այդպես, որ կան, որ երանգները նույնն են լինում։ Սա մեծ, այսպես, ես արդեն վրան ուլունքներ եմ ամրացրել փուլերի հետ, տեսնենք ինչ կստացվի, ինչ-որ մի բան կորոշեմ կարել, իհարկե միասին։ Սա էլ շատ-շատ գեղեցիկ։ Եվ շորերի հագուստների ներքևում կարելի ամրացնել, և վերևում, և այս հատվածը թևերին, որ լինի այսպես կարճ, շատ-շատ գեղեցիկ է լինում, շատ։ Հիմա այսքանը պատվիրել եմ, և պետք է սկսեմ կարել, չգիտեմ, և պետք է սկսեմ, ընդհանրապես շատ-շատ են, շատ։ Ինչ տեսել պատվիրել եմ, սա ամբողջ, սա հարսի զգեստ կարող եք կարել սրանով, էլի մեծի թեկուզ շորեր կճավելի ուրած տեսքով կամ թեկուզ ոչ ուրած, դա էլ գեղեցիկ կլինի։ Եվ պատվիրել եմ ընթացքում, հետո կորոշեմ ինչ կարելի անել։ Այսպես ենք քիչ եմ պատվիրել, որ տեսնեմ կհասնի, թե ոչ, որովհետև շատ քիչ էին պատվերներ արել, մտածեցի, որ հնարավոր է, որ չգա, անգամ կարծեմ սա բացարձակ ոչ մեկ չէր պատվիրել, դե համար այստեղ մեկ մետր եմ պատվիրել, բայց ինչ գեղեցիկա, ես նման գիփյուրներ այստեղ երբեք չեմ գտնի, երբեք։ Ես որ այստեղ ինչ-որ մի բան եմ կարում, ֆրանսիացին է, «Ոայ, ես ինչ հետաքրքիր է, այս որտեղից»։ Ասում եմ, «Սա չեք կարող պատվիրել, չնայած իրանք էլ արդեն գիտեն AliExpress-ի տեղը»։ Այստեղ շատ իրեր պատվիրել եմ Մոսկվայից, մնակ այս գիփյուրները Մոսկվայից են, ամեն ինչ չէ էլի, որ AliExpress-ը։ Այսպես քիչ-քիչ հերթով մենք միասին կկարենք, կսովորենք, որը որ չեմ վստահել, շատ քիչ եմ պատվիրել, դե գիտեք, ափսոսա, որ այդքան գումար ծախսես ու վերջո չհասնի տեղ, ոչ է կարողանում ես ապացուցել, գոնե կարողանաս ապացուցել, որ չես ստացել։ Սա արդեն պատրաստի, այսպես վրան փուլերը ամրացված, սրանով երևի կարելի մանկական տենց ուրած շատ հետաքրքիր շոր կարել, տեսնենք միասին, կարծես թե ամբողջը ցույց տվեցի, շատ շնորհակալ եմ։ Եթե ինչ-որ հարցեր կունենաք կամ կուզեք ինչ-որ մի բան կարեմ, որ դուք չգիտեք կարել, շատ կուզենայիք իմանայիք ինչպես է կարվում կամ գործելու վերաբերյալ, ասեմ շատ կարելու տեսակներ չեմ կարող ցուցտալ, որովհետև դա հենց
մեր գաղտնիքն է, հա, մենք ենք միայն կարում, բայց հնարավորինս ամեն ինչ ցույց կտամ ձեզ։ Ծրարը, կարծում եմ, բոլորը դե գիտեք, ընդհանրապես պետք է սա դնենք վրան եւ կարենք միասին։ Սա էլ Մոսկվայից, սա էլ շատ գեղեցիկ է, շատ։ Ու դեռ այնքան եմ տեսնում ու բոլորն ուզում եմ, բոլորը։ Շատ լավ, ձեզ չհոգնեցնեմ արդեն, շատ շնորհակալ եմ, որ հետևում եք իմ ալիքին, կհանդիպենք շուտով, ձեզ գործվածքներ ցույց կտամ, այսքանը, ստեսություն։